Ձայն եք Նիկոլ Փաշինյանի հետ, որ մենք ոչ թե կորցրել ենք Արցախը, այլ գտել ենք Հայաստանը։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Համաձայն եք Նիկոլ Փաշինյանի հետ, որ մենք ոչ թե կորցրել ենք Արցախը, Մի բանում Հայաստան։ Մենք ոչ մի բան էլ չենք գտել։ Չէ, համաձայն չեմ։ Ինչու է նման բան ասում, ինչ նկատում։ Չգիտեմ, չեմ կարող, դժվարանում եմ ասել։ Մի ասել Նիկոլի ոնց ասեմ ձեզ, Նիկոլը մարդ չի, նա թուրքից վերան է, թուրքից վերան, նրան պետք է ասենց կախել ոտերով, տակը մի կտոր չոր հաց դնել ու թողել տենց սատկի։ Ինչու է նման բան ասում։ Ես չգիտեմ, դրանից բան չեմ հասկանում ես։ Նման մարդուն ոնց են վարչապետ դրել, ես էլ չեմ հասկանում, ոնց են մարդիկ դրան վստահել։ Մարտի 1-ը մենակ իրան էդի բավական է, որ մարդը իրան դրան ոչ մի տեղ հաշվարկի մեջ չմտնի հետը։ Մարտի 1-ը կհիշեք 2008-ի մարտ ինչ հրամաններ էր տալիս, ջարդեք, փշրեք, գողացեք, տարեք, ոնց կարելի է տենց։ Չգիտեմ, ամեն դեպքում հետի ինձ, ոնց ասեմ, ալերգիա ունեմ դրա հանդեպ։ Ես ոչ մեկի հետ ոչ մի բան համաձայն չեմ։ Ես արդեն այնքան եմ հոգնել ամեն ինչից, ամեն մարդուց, ամեն ոքից, ամեն ղեկավարից։ Ինձ արդեն էլ ոչինչ չի հետաքրքրում, հավատացեք, հոգնել եմ ամեն ինչից։ Չէ, չէ, ասի։ Ազիզ ջան, ինչ ասեմ, я его ненавижу։ Ձևակերպումը ընդհանրապես կոռեկտ չի։ Որովհետև ինչ որ բան կորցրել ենք, ինչ որ բան գտել ենք։ Երկրի վարչապետն է նման ձևակերպում տվել, ո՞րն է իմ մեղքը։ Եթե կրթության եւ գիտության նախարարը ասում է, որ հայրենասիրությունը վատ բան է, հարկավոր է դրանից ազատվել, ինչի եք զարմանում, որ նրանց ղեկավարը այդպիսի բաներ է ասում։ Հասկացաք։ Տագի վարչապետի հայրը ժամանակին ճիշտ բան ասեց, ասեց ճիշտ կլիներ, որ այդ պաշտոնում ընտրեին մի մարդու, որը ավելի պատրաստված է։ Տեղյակ չի էլի, թե ինչ պիտի անի եւ ինչպես պիտի անի։ Դա լավ չի։ Լավ երկիր է, բայց լավ ղեկավարներ են պետք։ Հիվանդ գժի հետ ինչ ես բան անեմ, թելադրեմ։ Հիվանդ մարդ է, գիժ է էլի։ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովում 2024 թվականի պետբյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկման ամփոփիչ ելույթի ժամանակ հայտարարել է, որ մենք ոչ թե կորցրել ենք Արցախը, այլ գտել ենք Հայաստանի Հանրապետությունը։ Շատ ենք խոսում այն մասին, թե մենք կորցրել ենք Լեռնային Ղարաբաղը, այս հարցի մասին շատ եմ մտածել եւ այստեղ իմ եզրակացությունը հետեւյալն է։ Մենք ոչ թե կորցրել ենք Լեռնային Ղարաբաղը, այլ գտել ենք Հայաստանի Հանրապետությունը։ Սա է ճշմարտությունը, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Օրագիր Նյուզի հարգելի հետևորդներ, մեկնաբանություններում գրեք, համաձայն եք Նիկոլ Փաշինյանի հետ, որ մենք ոչ թե կորցրել ենք Արցախը, այլ գտել ենք Հայաստանի Հանրապետությունը։